Գիտական համայնքի ներկայացուցիչները կառավարության շենքի դիմաց պահանջում են վերանայել բուհերի գիտական և գիտատեխնիկական գործունեության բազային ֆինանսավորման ձևը։ Ըստ այդ որոշման գիտության բազային ֆինանսավորումը պետք է տրամադրվի մրցութային կարգով որպես դրամաշնոր։ Այդ որոշման պատճառով գիտաշխատողները զերկվում են իրենց աշխատանքից։ Մի շարք գիտական գիտակարտական հաստատությունների բազային ֆինանսավորման կենտրոններն ու լաբորատորիան անորոշ ժամանակով զերկվում են ֆինանսավորումից։ Թեման դրսից տեղափոխվեց ներս, կառավարության նիստի ժամանակ վարչապետը կրթության և գիտության նախարարից հետաքրքրվեց։ Իրենք հաշվի առել են, որ բազային ֆինանսավորման ձևը փոխելիս բազմաթիվ գիտնականներ կարող են զերկվել իրենց աշխատանքից։ Երբ որ դեկտեմբերի վերջին ընդունել ենք այդ որոշումը, այս հանգամանքը այդպես հաշվի չենք առել, բայց հաջորդ տարիներին անպայման հաշվի ենք առնելու, որովհետև այսինքն հաջորդ տարիներին միանգամայն այլ կարգ է լինելու։ Ես ուզում եմ ասեմ, որ նման կրճատումներ չեն լինելու։ Գործադիրը փոխեց որոշումը, գիտաշխատողները եւս 1 տարի կաշխատեն նույն պայմաններով։ Փոփոխությունները կգործեն եկող տարվանից։ Մինչև այդ կսահմանվեն բազային ֆինանսավորման հիմնական սկզբունքներն ու չափանիշները։ Քիչ անց գիտնականներին միացան աճղեկով մեքենաների վարորդները 1 այլ բողոքով։ ՂԵԿ-ի աճ նախաձեռնության անդամները բողոքում են, որ անհայտ անձինք վնասում են հայ-վրացական սահմանին մնացած աճղեկով մեքենաները։ Պատկասմեք, մեխով մեքենաները ծերից ծեր խազում են։ Քանի հատ մեքենա տենց փչացել է։ Նրանք այսօր սպասում են, որ գործադիրը նիստի ժամանակ պետք է քննարկեր աճղեկով մեքենաները տարանցիկ գոտուց դուրս բերելու հարցը։ Չի քննարկվել տեխնիկական խնդրի պատճառով։ Ավելի ուշ նրանց հետ հանդիպեց տրանսպորտի նախարարը եւ վստահեցրեց, որ հարցը կքննարկեն կառավարության հաջորդ նիստին։ Սրան խազել են մեքենաները, գիտեք, նոր բան է։ Ես հասկանում եմ, այսպես ձեզ առաջարկելա, որ ազատ տեղը տեղափոխեք։ Պարոն Աշոկյան, այդ տեղը որտեղ իրան կայանված են, դա ազգային անվտանգության կոմից վերահսկող տարածքն է։ Դա պատկերացնեք, ազգային անվտանգության կոմից վերահսկող տարածքը գողություններ է ագում, եթե տանեք այլ տեղ, դուք պատկերացնեք ինչ կմնի։ Եվ ոստիկանությունը դիմելու իմաստը մենք չենք հասկանում, բանուր դա վերահսկում չէ, եթե գողություններն դիտվում դիմել ոստիկանությունը։ Իրենց բնակարանների վկայականները ստանալու համար կառավարության շենքի դիմաց են հավաքվել Գևորգ Չաուշի փողոցի բնակիչները։ Պատմությունը 10 տարվա է։ Բնակարանը գնել են, սակայն կառուցողները ֆինանսական խնդիրների պատճառով բնակիչներին համոզել են վերադարձնել բնակարանների վկայականները։ Տոգոսով փող են վերցրել սրանից նրանից եւ որպես երաշխիք այդ մարդկանց մեր բնակարանների վկայականները նվիրել են նրանց։ Կառուցապատողները բնակիչներին խոստացել են, որ վերցված գումարները վերադարձնելուն պես իրենց կտան վկայականները։ Խոստումը չեն կատարել, բնակիչները մտել են դատական քաշքշուկների մեջ, որոշումներն իրենց օգտին չեն եղել։ Մեր հիմնական պահանջը հիմա շենքի, որ այդ աշխարհուներին աշխարհու ճանաչեն, որպեսզի կարողանանք մեր բնակարանները յետ վերադարձնել։ Բողոքի ակցիայի մասնակիցների խոսքով իրենց խափել են նախկին պաշտոնյաները եւ հիմա միակ հույսը նոր իշխանությունն է։ Իրավապահ մարմիններից էլ պահանջում են ուսումնասիրել խնդիրը եւ պատժել կոռուպցիոն շղթայի մեջ ներգրավվածներին։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական